Մամեր Գրիգորյանը նաերի բժշկական կենտրոն տեղափոխվել էր հունիսի 7-ին, այդ մեր հայտարարությունից հետո, ընդ որում իմ հայտարարությանը հաջորդել էր եվրոպական դատարանի նույն գնահատականներով, նույն հիմքերով գնահատականը, որ քրեակատարողական հիմնարկի պայմանները բավարար չէին բուժումը կազմակերպելու համար, պատշաճ բուժումը։ Այս հունիսից սկսած այս ողջ ընթացքում, ինչպես ցանկացած կառնավորված անձի, այնպես էլ Մամվել Գրիգորյանի պարագայում մենք իրականացել ենք մշտական այցեր, ուշադրության ներքո ենք հարցը պահել փաստաբանների հետ, կապի մեջ ենք եղել մշտական բժիշկների հետ, և պարզապես այս վերջին ժամանակահատվածում վիճակը վատացել էր, և ես երկու անգամ իրար հաջորդող օրերի արեցի հայտարարություններ, որ առողջական վիճակը ծանր է, կայուն ծանր է, և դա մենք այդ հետևությանը եկանք մեր բժշկի ուսումնասիրությունների հիման վրա, Մամվել Գրիգորյանին բուժող նաերի բժշկական կենտրոնի բժշկի ուսումնասիրությունների հիման վրա և փաստաբանի նաև հետ առանձնազրույցների արդյունքում, և իհարկե ուսումնասիրելով փաստաթղթերը։ Հաջորդ օրը, այսինքն նրան կալանքից ազատելու օրը, մեր դիտարկմամբ առողջական վիճակը ավելի էր վատացել։ Մեծ հաշվով Մամվել Գրիգորյանը դեռ շարունակում է մնալ հիվանդանոցում, այսինքն բուժումը կալանքի պայմանները այդ իմաստով այսպես ազդեցություն չեն թողնում, որովհետև բժշկական միջամտությունը որոշումը դատարանն է կայացրել, այստեղ մարդու իրավունքների պաշտպանը միջամտելու իրավունք չունի։ Պարզապես նշեմ, որ մենք փաստաբանների բողոքի հիման վրա այնքանը, որքանով նա շարունակում է մնալ մեղադրյալ, ինչպես ցանկացած այլ գործով, նույնպես ուշադրության ներքո պահելու ենք խնդիրը, այսպես համապատասխան նաև գնահատականներ կհնչեցնենք։ Քանի որ գործը գտնվում է դատական վարույթում, գնահատականների առումով ես սահմանափակված եմ, ընդհանրապես կարող եմ ասել, նախաքննության ժամանակ ես մի քանի անգամ եմ միջնորդել, որ խափանման միջոցը փոխվի, առողջական վիճակի փոփոխության հարց քննարկվի առողջական վիճակով պայմանավորված, բայց դա մերժվել է, և մենք մեր ուսումնասիրության արդյունքները մշտապես ներկայացրել ենք թե փաստաբանին, թե նաև քննության մարմիններին։